Դուք դիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշեղյանը, մինչ այդ չենք մոռանում միանալ մեր բազմահազարանոց հետևորդների բանակին YouTube-յան մեր էջում, օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։ Եվրոպական խորհրդանի պատգամավորները խստորեն դատապարտում են 2022 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի հարձակումը Հայաստանի վրա, որը հանգեցրել է ադրբեջանական ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի օկուպացմանը։ Հայաստանի հետ Եվրամիության հարաբերությունների մասին նոր զեկույցում, որը պատրաստվել է արտաքին գործերի կոմիտեի կողմից, պատգամավորները կոչենանում Ադրբեջանի իշխանությունների զորքերը դուրս բերել Հայաստանի տարածքից։ Նշվել է, թե արդյունավետ լինելու համար ցանկացած խաղաղության պայմանագիր պետք է ներառի դրույթներ, որոնք երաշխավորում են Հայաստանի ինքնիշխան տարածքի ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղում և հակամարտությունից տուժած այլ շրջաններում բնակվող հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, ինչպես նաև փախստականների և բռնի տեղահանվածների օպերատիվ և անվտանգ վերադարձն իրենց տներ։ Եվրախորհրդանի պատգամավորները նաև գովաբանել են Հայաստանի վերջին տարիներին իրականացված նշանակալի բարեփոխումների ժողովրդավարացման գործընթացի համար։ Զեկուցող Անդրեյ Կովաչևը հայտարարել է, թե Եվրամիությունը Հայաստան հարաբերությունների մասին այս զեկույցը ևս մեկ անգամ վերահաստատում է Եվրոպական խորհրդանի հանձնառությունը տարածաշրջանում խաղաղությանը և Հայաստան-Եվրամիություն համագործակցությանը մի շարք կարևոր ոլորտներում։ Եվրոպական խորհրդանի պատգամավոր Նատալի Լուազոնը Թվիտերյան իր էջում գրել է, թե Եվրոպական խորհրդանի աջակցությունը ուղերձ է հղում հայ ժողովրդին. «Դուք միայնակ չեք»։ Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպությունում Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչն Ադրբեջանին կոչ է անում ապա շրջափակել Լաչինի Միջանսկը։ Եվրամիության հետ մեկտեղ Ֆրանսիան կշարունակի նպաստել Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսության զարգացման ուղղված ջանքերին, այդ թվում ՀՀԿ շրջանակներում։ Ֆրանսիան կոչ է անում Ադրբեջանին վերականգնել ազատ տեղաշարժը Լաչինի Միջանսկով։ Անհրաժեշտ են պատժամիջոցներ Ադրբեջանի դեմ ընդհուպ մինչև ակտիվների կալանք և նավթի գազի ըմբարգո։ Ֆրանսիայի սենատի հանրապետականներ խմբակցության նախագահ Բրունո Ռետայոն այս մասին ասել է Newsame-ին տված հարցազրույցում։ Հայաստանի ինքնիշխանությունը նույնքան արժե, որքան Ուկրաինայի ինքնիշխանությունը, նշել է նա, ապա հավելել, թե ջանք չի խնայի հանուն Հայաստանի։ Ավստրալիայի խորհրդանի մի շարք պատգամավորներ դատապարտել են Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանսկի արգելափակումը, նրանք Ադրբեջանին կոչ են արել անմիջապես բացել Միջանսկը։ Հայաստանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Ջոն Էվանսը Թվիտերում անդրադարձել է Սիրիայում և Թուրքիայում տեղի ունեցած բնական աղետներին և Լաչինի Միջանսկում ստեղծված մարդածին աղետին մեջբերումը։ Ոգևորիչ է, որ Թուրքիայում և Սիրիայում տեղի ունեցած բնական աղետները նման արձագանք է առաջացրել նույնիսկ ճակերտներում անբարյացակամ հարևանների կողմից, բայց սարսափելի է, որ Ղարաբաղի հայերը շարունակում են մնալ մարդածին աղետի պատանդը, որի արդեն 60-րդ օրն է, գրել է նախկին դեսպանը։ Երեք հեռախոսազրույց է կայացել Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովի և Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնականի տեղակալ Քերեն Դոֆրիդի միջև։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ Բայրամովը հավաստիացրել է, թե Ադրբեջանը իբր հավատարիմ է խաղաղ գործընթացին։ Նա օրինական է անվանել Լաչինի ճանապարհը, Միջանսկն ու Լեռնային Ղարաբաղը փակած ադրբեջանցիների գործողությունները։ Արցախում շրջափակման 61-րդ օրն է, Արցախի բուժ հաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արցախի շրջափակման ֆոնին 2 օր է տեղեկություններ են շրջանառվում, որ Արցախի նախագահ և պետնախարարը բլոգադան ճեղքել են և հասել են Մոսկվա։ Արցախի նախագահի մամուլի խոսնակը կտրականապես հրաժարվում է մեկնաբանել այս տեղեկությունները, պետնախարարի այցը Մոսկվան չի հերքում կառավարական լրատվական ծառայությունը։ Արցախցի դիմադիր Տիգրան Պետրոսյանի տեղեկացմամբ Պարեգ Հարությունյանն արդեն վերադարձել է, իսկ Ռուբեն Վարդանյանը դեռ Մոսկվայում է։ Հայտնի չէ, թե ինչ ճանապարհով է իրականացվել այս այցը և ինչ օրակարգով։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը հայտնել է, թե Վաշինգտոնում հիմնադրել են Armenia Advocacy Group ոչ կառավարական լոբիստական կազմակերպությունը, Հայաստանի պետական շահը, Հայաստանի արտաքին տնտեսական ենթակառուցվածքային անվտանգային պաշտպանական քաղաքական օրակարգերը առաջ մղելու նպատակով։ Ըստ Բաբաջանյանի, առաջիկա ապրիլ ամսին կարևոր միջոցառումներ են նախատեսում Վաշինգտոնում և Միացյալ Նահանգների արևելյան ափի քաղաքներում, ապա Լոս Անջելեսի ակադեմիական համասարանական և համայնքային շրջանակներում։
Հայդա գերագույն մարմնի անդամ արժեն նախկին պատգամավոր Սուրեն Մանուկյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքը եւս 2 ամսով երկարացվել է։ Ազատ դեմոկրատ կուսակցության նախագահ Խաչատուրք Հոգոբելյանի հոր արևանգման եւ փրկագին պահանջելու մեջ մեղադրվող դաշնակցականի փաստաբանը պնդում է, մեղադրանքն անհիմն է եւ դատարանի որոշումը բողոքարկելու են։ Ես հիշեցնեմ, որ Սուրեն Մանուկյանը կալանավորված է 2022 թվականի օգոստոսի 14-ից։ Պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանն էլ հերքում է իրեն առաջադրված մեղադրանքը։ Երեկ նրան կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան քննության տվյալներով։ Հասարակյան փողոցում պաշտպանության նախարարությանը պատկանող բազմաբնակարան շենքի բնակարանների բաշխման գործընթացում Սարգսյանը դիտավորությամբ կատարել է իր լիազորությունների շրջանակից դուրս գտնվող գործողություններ, մասնավորապես 26 զինվորականների եւ զինծառայության հետ կապ չունեցող 3 անձանց ինքնական բնակարանները տրամադրել։ Ֆեյսբուքյան իր էջում Վիգեն Սարգսյանը մեղադրանքը քաղաքական հետապնդում է որակել, կոչարել հրապարակել բնակարաններ ստացածների ցանկը յուրաքանչյուրի մարտական ուղին եւ վաստակը։ Դրամով վարկերի տոկոսադրույքները փոխվում են բազմաթիվ գործոնների ազդեցության տակ ազգային ժողովում, այս մասին հայտարարել է Կենտրոնական բանկի նախագահի տեղակալ Հովանես Խաչատրյանը։ Դրա խոսքով ամբողջ բանկային համակարգի ակտիվների մեջ 3.6% են կազմում արտաժութային հիփոթեկային վարկերը։ Կենտրոնական բանկը չգիտի, թե ինչպիսին կլինեն տոկոսադրույքները 1-2 տարի հետո։ Հիշեցնենք, հունվարի 31-ին տեղի էր ունեցել Կենտրոնական բանկի խորհրդի նիստ, որի ժամանակ որոշվել էր ամփոփող թողնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը սահմանելով 10.75%։ Իսկ այս ընթացքում չենք մոռանում միանալ մեր բազմահազարանոց հետևորդների բանակին, սոցիալական ցանցերում ձեր մեկ քայլով, լայքով, հավանումով կօգնեք մեր ձայնն ավելի լսելի դարձնել։Թուրքիայում ավերիչ երկրաշարժի հետևանքով զոհերի եւ վիրավորների թիվը շարունակում է աճել։ Թուրքիայի առողջապահության նախարարը հայտնել է, որ զոհերի թիվը հասել է 18342-ի, վիրավորներին է 74242-ի։ Սիրիայում զոհերի թիվն անցել է 3000-ից, վիրավորներն ավելի շատ են։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Ալեպում հայ փրկարարները 3 մարդ են փրկել, ըստ արաբական լրատվամիջոցների հայ փրկարարները փլատակի տակից 33 մարմին են դուրս բերել։ Երկրաշարժի հետևանքով վնասվել է Սիրիայի Յակուբիե գյուղի Սուրբ Աննա հայկական եկեղեցին։ Հայաստան համայնական հիմնադրամը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում Սիրիայի Հալեբ քաղաքում գործող 15, ինչպես նաև Դամասկոսի, Լաթաքեի և Քեսաբի հայ կրթական հաստատություններին։ Ֆրանսիայի տեղական մարմնի կողմից տրամադրված 100 000 դոլարը կուղվի այդ կրթական հաստատություններին, որտեղ աշխատող շուրջ 1100 ուսուցիչներ և տեխնիկական անձնակազմ կստանան ֆինանսական աջակցություն։ Երկրաշարժից վնասվել են նաև կրթական և եկեղեցական կառույցներ։ Թուրք գիտնականները պնդում են, Թուրքիայում առաջիկա տարիներին ևս 1 երկրաշարժ կգրանցվի, իսկ Ստամբուլը, որն այսօր ունի 15 միլիոն բնակչություն, կարող է տուժել բնական աղետից։ Գիտնականները չափազանց դժգոհ են, թե ինչպես են տեղական իշխանությունները պատրաստվում դրան։ Ըստ նրան, Ստամբուլը տուժելու է 7-6 մագնիտուդով երկրաշարժից մինչև 2030 թվականը։ Թուրքիան հետաձգել է գազային հանգույցի քննարկմանը նվիրված գագաթնաժողովը մինչև մարտի 22-ը։ Փետրվարի 14-15-ը Ստամբուլում պետք է անցկացվեր գազի հարցով գագաթնաժողով, որին մասնակցելու էին մերձավոր արևելքի, միջերկրական և կենտրոնական Ասիայի երկրներ, ինչպես նաև սպառողներ Եվրոպայից։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը նշել է, որ պետք է ըմբռնումով վերաբերվեն դրան, գազային հանգույցի ստեղծումը հիմա Թուրքիայի առաջնահերթությունը չէ։ 3 հեռախոսազրույց է կայացել Ադրբեջանի և Թուրքիայի արտգործնախարարների միջև Մևլութ Չավուշօղլուի խոսքով երկրաշարժի կապակցությամբ Անկարան օգնության առաջարկ է ստացել ավելի քան 90 երկրներից և 1 տասնյակից ավելի միջազգային կազմակերպություններից։ 56 երկրների 6479 աշխատակիցներ գտնվում են աղետի գոտում, ևս 19 երկրներից խմբեր կժամանեն Թուրքիա առաջիկա 24 ժամվա ընթացքում, նշել է Չավուշօղլուն։ Ի դեպ, Հայաստանը ևս փրկարարական ժողով ուղարկել Թուրքիա։
Իրանի հետախուզության նախարարի խորհրդականը հայտարարել է, որ աշխարհի 90 պետություններ ձգտում են ձեռք բերել իրանական արտադրության անօթաչու թռչող սարքեր։ Արևմտյան երկրները չեն կարող հանդուրժել այս փաստը, ասել են։ Իրանցի պաշտոնյան նաև տեղեկացրել է, որ թշնամին փորձել է վնաս պատճառել Իրանին, դիմելով հակերային հարձակումների և վնասելով բանկային վճարային համակարգերն ու բենզալցակայանները։ Եվ 2022 թվականին ռուսները դարձել են Վրաստանում անշարժ գույքի գնման առաջատարները։ Վրաստանում անշարժ գույքի ձեռքբերման առումով ռուսաստանցիների մասնաբաժինն անցյալ տարի կազմել է 86.32%, ինչը 0.16%-ով ավելին է, քան 2021 թվականը։ Վրաստանում բնակելի տների ամենաակտիվ գնորդների ցուցակում երկրորդ տեղը զբաղեցրել են ԱՊՀ երկրների քաղաքացիները։ Նշվում է, որ Վրաստանում անշարժ գույքի գնման համաշխարհային բանջարկը 2022 թվականին 21 թվականի համեմատ աճել է 253.5%-ով։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում, չենք մոռանում միանալ մեր բազմահազարանոց հետևորդների բանակին YouTube-յան մեր էջում, օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։